Գիտեք, երբ որ ես անցնում էի այդ Բերձորով, հա, Լաչինով, արդեն մոտենում էինք Շուշիին, ինձանից առաջ մեքենա էր, որտեղ երեխաներ կային, իրենք մի պահ կանգնեցին։ Ես մոտեցա, ասի ինչի կանգնեցիք, ասեցին, որտեղ այնտեղ արդեն ադրբեջանցի տականքները կանգնած էին Շուշիում, հա, եւ ասեց ռուս խաղաղապահին եմ փնտրում, չի երևում։ Այսինքն իրենք կանգնացրին մեքենան, միջև ռուս խաղաղապահ զինվորի կես փոքր տղա էր դուրս եկավ, նոր իրենք իրենց ապահով զգացին, անցան մենք էլ իրենց հետևից։ Հիմա ես չեմ մտածում Հադրութ եւ Շուշի այդ, հա, Ստամբուլը դարձնենք Արյանցով, այդ ազգային ազատագրական կեղծ պաթոսը պիտի դնել մի կողմ։ Իրատեսորեն ինչ է հնարավոր կարևոր խնդիր ունենք։ Կարող է ես եւ դուք եւ այստեղ բոլոր հավաքվածները լինենք ժամանակակիցը եւ ականատեսը Հայաստանի պետականության ավարտի։ Ինչ են արել իրենք, որ չենք արել մենք մի հատ շիշ են շպրտել ավել, շիշ կա ստեղ, տվեք մի հատ շպրտեմ։ Դուք չպիտի նեղանաս, որտեվ ես ուզում էի, որ դու հաջողեիր ընդդիմություն։ Իրենք ուզում էին, որ ես գնամ, ես ուզում էի, որ ես գնամ, եթե ձևակերպեմ այսպես։ Եվ ես թույլ չեմ տվել, որ հարցը հասնի այնտեղ, որ ինձ կանչեն եւ ասեն ինչ որ մի բան։ Ես Արման Աբովյանի միջոցով փոխանցել եմ, նույնիսկ տեքստն եմ ասել, ես այսպիսի կոռեկտ, սոլիդ տեսքով դուրս եմ գալու։ Այսինքն անձամբ չեք հայտնել։ Կար, հիշում եք, 15 թվականին սահմանադրական փոփոխություններ կիսանախագահականից անցնելու պարլամենտական, այդ ժամանակ մեր խմբակցությունում մի քանի օդիոս կերպարներ կային, ովքեր ինձ փակեցին, պատանդ վերցրեցին։ Ինչ է նշանակում փակել։ Այո, խմբակցության սենյակում բանալին փակեցին։ Դուք երկար տարիներ աշխատել եք եւ Նիկոլ Փաշինյանի հետ եւ Գագիկ Ծառուկյանի հետ։ Ինչ արժեհամակարգ է կիսել Նիկոլ Փաշինյանի հետ եւ ինչ արժեհամակարգ է կիսել Գագիկ Ծառուկյանի։ Օ, իրենք բացարձակապես տարբեր արժեհամակարգի կրող մարդիկ են։ Ծառուկյանը Տիկին Զորաբյան, որն է այս պահին Հայաստանի թիվ 1 խնդիրը։ Այս պահին Հայաստանի թիվ 1 խնդիրը մոլորված, իրեն չգտնող քաղաքացին է եւ այդ զարհուրելի արտագաղթն է, չափերը ես կարծում եմ, ես չէ պիտի որ ձեզ ասեմ, զարհուրելի է, երբ որ ինձ դիմում են քաղաքացիներ եւ ասում են եվրոպական դեսպանատներում ծանոթներ չունեք կամ ամեն մեկը $20,000 է վճարում անձը Մեքսիկայով երկրից փախնելու համար, սա ես համարում եմ այս համատարած հիասթափությունը, այս հուսալքությունը, այս վաղվա այն որ ասում է ապագա չտեսնելու այս հոգեվիճակը ես այսօր համարում եմ երկրի թիվ 1 խնդիր։ Ես հասկանում եմ, որ մենք այսօր ունենք սահմանների խնդիր, բայց դա որևէ մեկին չի հետաքրքրում։ Ես հասկանում եմ այսօր մենք ունենք մեր պետականությունը կորցնելու խնդիր, որովհետև կարող է ես եւ դուք եւ այստեղ բոլոր հավաքվածները լինենք ժամանակակիցը եւ ականատեսը Հայաստանի պետականության ավարտի, բայց զարհուրելին այն է, որ հասարակության շատ փոքր սեգմենտին է դա հետաքրքրում։ Իսկ այդ փոքր սեգմենտին, որ դա հետաքրքրում է, նրանց մի մասը ուղի գտնում են երկիրը լքելու մեջ։ Այսօր մենք չունենք ընդգծված առաջնորդ, ով կարող է համախմբել, ով կարող է ինչ որ քայլ անել, փորձելու գոնե, ես չգիտեմ կստացվի թե ոչ, միգուցե մենք հասել ենք անդառնալիության կետին։ Միգուցե իսկապես մենք հասել ենք անդառնալիության կետին եւ ով էլ լինի, ով էլ գա, ոչինչ այլևս փրկել հնարավոր չէ, որովհետեւ կա մի կետ точка невозврата, որից անդին այլևս անկում է վերջ, բայց ես շփվում եմ, հա, բազմաթիվ մարդկանց հետ, ես տեսնում եմ ամեն օր բողոքի ակցիաներ են անում եւ այլն, բայց ես չեմ տեսնում համակարգված լուրջ քաղաքական լիդերներ, ովքեր պատրաստ են, կարող են, ուզում են եւ վերցնել եւ ամենակարևորը կարող են վերցնել պատասխանատվություն ինչ որ բան փոխելու։ Տիկին Զորաբյան, դուք փակ շղթա նկարագրեցիք, որտեղ է ելքը, այսինքն դուք եւ առաջնորդ չեք տեսնում, որ խնդիրը կարող է լուծել, եւ բոլոր տեղերում խնդիրներ են տեսնում, որտեղ եք տեսնում լուծումը։ Եթե շատ անկեղծ ասեմ, ես այս պահին անկեղծ ելք չեմ տեսնում, այդ կավճե իմ տպավորությամբ մենք այդ հայտնի պիեսը կար, հա, կավճե շրջանի մեջ ենք եւ մենք այո, սա փակ շղթա է, ցավոք սրտի, երբ որ մենք
տարիներ շարունակ զգուշացնում էինք, որ գալու է անդառնալիության կետը։ Երբ որ մենք կորցնում էինք Արցախը, բազմաթիվ մայրեր ինձ ասում էին՝ լավ է, Արցախի խնդիրը պրծավ, իմ երեխան այլևս Արցախում չի զոհվի, բայց նա չգիտեր, որ իր երեխան զոհվելու է Հայաստանի սահմանին, որ իր որդին Քասախից գնալու է Որոտան եւ գերի է ընկնելու, որ մեր արցախցի երեխաներին ազերի տականքը կարող է ստորացնել եւ ի պատիվ երեխաների շատ ավելի արժանապատիվ էին, որ իրենց ասում էին ասեք, որ Ղարաբաղը Ադրբեջան է, երեխաները լռում էին եւ համառորեն ոչինչ չէին ասում։ Գիտեք, միշտ իհարկե ելք կա, բայց քանի որ այն ելքը, որը հիմա ես պատկերացնում եմ, այս պահին դա ուտոպիստական է, իսկ ես ռեալ պոլիտիկի գործիչ եմ։ Ես նշում եմ հիմա միակ ելքը, որ լինի մի իրապես առաջնորդ, որը չունենա անցյալին մեղքերի բեռ, որին չկպցնեն պիտակներ, այդպիսի մարդ գտնել, այսօր եթե դուք ասեք հիմա տվեք անուն, ես այդպիսի մարդու անուն տալ չեմ կարող, որովհետև գիտեք, այս հեղափոխությունը մի լավ բան բերեց, իր բոլոր արհավիրքներով հանդերձ, եթե կարելի է դա լավ համարել, քաղաքացուն այլևս որևէ բանով խաբել հնարավոր չի։ Ոչ կարող ես գումարով խաբել, ինքը քո գումարը կվերցնի եւ կգնա քեզ կմերժի հատուկ, որ դու իրեն ստորացրել ես, գումար ես տվել։ Քաղաքացուն հնարավոր չէ, գիտեք, ինչ որ պոպուլիստական, այսպես բադիկներով, ուտկաներով, կներեք այդ կոպիտ բառի համար այդ կտերով խաբել, վերջ։ Մենք այսօր ունենք քաղաքացի, որը ինձանից, ձեզանից, մյուսներից շատ ավելի լավ բոլորին եւ բոլորիս գիտի եւ շատ ավելի լավ գիտի ինձնից ինչ սպասել, քեզնից ինչ սպասել, իշխանությունից ինչ սպասել, խորհրդարանական ընդդիմությունից ինչ սպասել։ Սա է խնդիրը։ Չկա այդպիսի առաջնորդ, բնականաբար երկնքից որևէ մեկը չի ընկնելու եւ գիտեք, մեր վատը այն է, որ մենք անընդհատ սպասել ենք փրկիչների, ասել ենք այ Կարեն Դեմիրճյանը եկավ փրկեց, այլ չգիտեմ, Նիկոլը եկավ փրկեց, Ռոբերտ Քոչարյանը եկավ փրկեց, որովհետև ինձ նաև դուր չի գալիս, հա, ես ինչպես մերժում եմ Նիկոլի վկաներին, ինչպես մերժել եմ Լևոն Տեր-Պետրոսյանի վկաներին, այնպես էլ ինձ համար անընդունելի է օրինակ այն աուրան, այդ մթնոլորտը, որ հիմա փորձ է արում ստեղծել Ռոբերտ Քոչարյանի շուրջ։ Մարդիկ կան, որ այսպես ասում են, իրենց չքննադատեք, իրենք անքննադատելի եւ անքննելի են։ Ոչ, չկա այդպիսի բան։ Անքննելի եւ անքննադատելի մարդիկ չկան։ Եվ երբ որ մենք քննադատում ենք օրինակ խորհրդարանական ընդդիմությանը, ինչպես ի դեպ իրավացիորեն, շատ իրավացիորեն ժամանակին իրենք մեզ էին քննադատում, մեզ Բարգավաճ Հայաստանին, Լուսավորին որպես խորհրդարանական ընդդիմություն, ես չէի ասում, վայ գիտեք, դուք ինձ չքննադատեք, ես լսում էի իրենց ասածը բերում էի խմբակցություն, փոխանցում էի, ասում էի Դաշնակցության իմ գործընկերը սա է ասում, արտախորհրդարանական իմ այս գործընկերը, իսկ իրենք ամիջապես դա տրանսֆորմացնում են, որ այլ բաների եւ ասում են մենք անքննադատելի ենք, ոչ, ես ձեզ մանդատ եմ տվել եւ ինձ նման 400,000 մարդ ձեզ մանդատ է տվել ընդամենը մեկ բանի համար, որ դուք փոխեք իշխանություն։ Ես ձեզ մանդատ չեմ տվել PCR տեստ իշխանության հետ PCR տեստ քննարկելու համար։ Ես ձեզ մանդատ չեմ տվել Սևանից ջրարի հարց քննարկելու համար։ Ես ձեզ մանդատ չեմ տվել ինչ որ կոռուպցիայի հանձնաժողովում անկապ ելույթներ ունենալու համար։ Եվ դուք չեք կարող խաբել ոչ ինձ, ոչ 400,000-ին, խաբվել կարող է Նիկոլ Փաշինյանի ընտրողը, որովհետև ես չեմ ուզում վիրավորել ոչ Նիկոլ Փաշինյանի ընտրողին, ոչ մյուսի ընտրողին, բայց Նիկոլ Փաշինյանի ընտրողի ինտելեկտուալ IQ-ն բացարձակապես տարբերվում է ընդդիմության ընտրողի ինտելեկտուալ IQ-ից։ Մեզ պոպուլիստական հայտարարություններով, ասենք սենց հերոսական հարց ուղղելով առողջապահության նախարարին օրինակ, ինչի падգամավորները պիտի պատվաստում չանցնեն, բայց դա ինչ հարց է, ուզում եք անցեք, ուզում եք մի անցեք, ուզում եք գնացեք վճարեք, տեստի համար ուզում եք, դա ինչ մի համազգային հերոսական հարց է, կամ ի վերջո, ես չեմ նայում ազգային ժողովի նիստեր կատեգորիկ, մի անգամ եմ նայել, պարզապես ինձ հետաքրքիր էր կառավարության առաջին հարց եւ պատասխանը։ Ինչ ասես հարցրեցին Նիկոլ Փաշինյանին, իրենց կարծիքով հերոսական, սենց ահավոր ռադիկալ արմատական հարցեր տվեցին, բացի մեկ բանից։
դուք լսել եք, որ ինչ որ մեկը կանգնի եւ Նիկոլ Փաշինյանին ասի, մենք եկել ենք, որտեղ իրենք ասում էին, չէ, Ալիևը թող իմանա, որ վերջապես խորհրդարան է եկել արմատական ռադիկալ ընդդիմությունը եւ իշխանությունը թող իմանա, որ մենք ենք եկել։ Բայց ինչի մեկը չպահանջեց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը նայելով Նիկոլ Փաշինյանի աչքերի մեջ։ Ինչ ասես հարցրեցին։ Այս ինչ թվին էս եք ասել, մտածելով, որ Նիկոլին իրան կարող են նեղը գցել։ Իհարկե դա հնարավոր չէ, հատկապես որ վերջի խոսքը միշտ իրենն է։ Սա է խնդիրը։ Տիկին Զորաբյան, ասում են չենք կարող։ Դուք ասում եք ինչու չեն հեռացնում իշխանությանը։ Չեն կարողանում։ Վստահ եմ իրենք էլ շատ ուզում են։ Ուրեմն չեն կարողանում, որովհետև այնտեղ կա ընտրողների այն զանգվածը, որը ընտրել է։ Այո, բայց այդ դեպքում ինչի են մեզ մեղադրում։ Ինչի են այսօր խորհրդարանական մանդատ վերցրածները ինձ ասում. Նայրա ջան, խորհրդարանում հարց չի լուծվելու։ Վայր դրեք։ Դե հիմա իրենք եկան եւ տեսան։ Այսինքն դա բարդ է հասկանալը, որ խորհրդարանով իրենք չեն կարող իշխանափոխություն անել, եթե չունես մեծամասնություն։ Այդ նույն մարդիկ, որ հիմա նստած են խորհրդարանական հանձնաժողովի նախագահ կամ այլ ավելի բարձր ընդդիմության քվոտաներով խորհրդարանական ղեկավար կազմում պաշտոններ ունեն, մեզ ասում էին. Վահե Ինֆիաջյանը թող փոխխոսնակի մանդատը դնի, դուք դրեք մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահի պաշտոնը, որովհետև դուրս եկեք մանդատները դրեք, դուրս եկեք փողոց, որովհետև խորհրդարանում հարց չի լուծվելու։ Այո, ճիշտ էին ասում, բայց այստեղ շատ հստակ տարբերություն կա։ Շատ մի հատ ռադիկալ տարբերություն կա։ 18 թվականին այն ընտրազանգվածը, որ ձայն էր տվել Բարգավաճ Հայաստանին եւ Լուսավոր Հայաստանին, ձայն չէր տվել Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար, հակառակը մեզ ձայն էին տվել Նիկոլ Փաշինյանի հետ միասին բարեփոխումների օրակարգ, իսկ իրենց մենք ձայն ենք տվել մեկ օրակարգով իշխանությունը պիտի հեռանա։ Հիմա չեն կարողանում, ես հասկանում եմ, ես իրենց չեմ մեղադրում։ Լավ, ինչ անեն, եթե չեն կարողանում։ Ես չգիտեմ ինչ անեն, ուրեմն մեծ չխոսային, ուրեմն մեծ հորդորներ չանեին։ Հիմա ինչ են արել իրենք, որ չեն կարել մենք մի հատ շիշ շպրտել ավել, շիշ կա ստեղ, տվեք մի հատ շպրտեմ։ Այսինքն մի տարբերություն է, չէ՞ եղել։ Այդ նույն հարցերը մենք Նիկոլին էլ ենք տվել, ամեն ինչն էլ ենք ասել, այդ ավելի սուր հարցադրումներ էլ ենք հնչեցրել, մի հատ շիշ են խփել իրար վրա, այդ չենք արել, այդ էլ ընդհանրապես ասենք ինչ որ տեխնիկայի հարց է։ Ես էլ եմ ասում, ես իրենց չեմ մեղադրում, որտեվ իրենք հայտնվել են փակուղում։ Իրենք հասկացել են այն, ինչ որ մենք գիտեինք։ Տիկին Զորաբյան, ես ճիշտ եմ հասկանում, որ ձեր ասածից հետևում է այն, որ ընտրությունները ոչ մի հարց չլուծեցին։ Իհարկե չլուծեցին։ Լուծեցին ընտրությունները, շատ կարևոր հարց լուծեցին Նիկոլ Փաշինյանի համար։ Ընտրությունները լեգիտիմացրեցին, ընտրությունները ուժեղացրեցին Նիկոլ Փաշինյանին եւ ընտրությունները Նիկոլ Փաշինյանին տվեցին քվոտա, Նիկոլ Փաշինյանի հետ միջև ընտրություններ ըստ էության արդեն չէին բանակցում։ Որևէ մեկը չէր բանակցում, ասում էին գնա ընտրություններով, եթե կարող ես լեգիտիմությունդ վերահաստատի, որpիսի մենք սկսենք քեզ հետ խոսել։ Ընտրությունները լուծեցին մեկ հարց, ընտրությունները լեգիտիմացրեցին, վերալեգիտիմացրեցին, որտեղ Նիկոլը միևնույն է լեգիտիմ ընտրված էր, դա փաստ է։ Ընտրությունները վերալեգիտիմացրեցին Նիկոլ Փաշինյանին, ընտրությունները միջազգային հարթակներում, միջազգային հանրության գերտերությունների մոտ ուժեղացրեցին Նիկոլ Փաշինյանի մանդատը։ Վերջ, այդ հարցը լուծեցին։ Տիկին Զորաբյան, Բարգավաճը ինչու չանցավ։ Ես ուզում եք իմ վարկածը ասել, որովհետև շատ չէր ուզում անցնել։ Գիտեք, ես ասել եմ, որ ինձ համար Բարգավաճը փակ թեմա է, ես այնտեղ լավ ընկերներ ունեմ, ես չեմ խոսելու, եւ ի դեպ ասենք, որ Բարգավաճից խոսեցիք, ես նայում եմ այս քանի օրերին ասում են Բարգավաճ Հայաստանը, Գագիկ Ծառուկյանը չի միանա Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին։ Կներեք, ով է պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ես այդպիսի բան չեմ տեսել։ Հա, ասենք ինչ որ պատվաստումների դեմ ակցիաներ են անում, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը այդ կոնտեքստով են պահանջում, կամ իմ շատ հարգարժան պրոդյուսեր ընկերը Արմենը, հա, բայց ասենք ես խոսում եմ խորհրդարանական կամ ավելի ծանրակշիռ քաղաքական ուժերից, այսօր ով է կանգնել եւ ասել, որ որևէ հարց չեն քննարկելու ձեզ հետ, միջև դուք չհեռանաք։ Ի վերջո գիտեք, շատ հասկանալի չէ, երբ որ դու ասում ես, դա ես հիմա կրկնում եմ, խորհրդարանական ընդդիմության, խորհրդարանական
քվոտայով պաշտոն ստացածներից մեկի բառերը, երբ որ ինքը հրապարակում Նիկոլի հասցեին ասեց Ալիևի կոշիկ լպստող։ Հիմա, երբ որ դու մարդուն ասում ես Ալիևի կոշիկ լզող, երբ որ դու մարդուն ասում ես հողատու, դավաճան, կապիտուլյանտ, երբ որ մարդուն ասում ես գերեզման չես ունենալու, եւ դրանից հետո գնում ես այդ մարդու խմբակցության քվոտայով, իդեպ ոչ մենք, ոչ լուսավորը, երբ որ առաջադրվում էին իրենք քվեարկել են մեզ, որտեղ կրկնում եմ մենք նույն օրակարգն էինք սպասարկում այդ ժամանակ հեղափոխությունից հետո, գնում ես իրենց քվոտայով, ընտրվում ես փոխնախագահ, հանձնաժողովի նախագահ, այդ ժամանակ ես որպես քեզ ընտրող իրավունք ունեմ ունենալու այս օբյեկտիվ հարցերը։ Իրավունք ունեմ եւ դու չպիտի նեղանաս, որտեվ ես ուզում էի, որ դու հաջողեիր ընդդիմություն։ Տիկին Զորաբյան, դուք ընտրել եք ընդդիմությանը, դուք դա խոստովանում եք։ Այո, միանշանակ։ Ես վստահ եմ, որ ընդդիմության կողմից եղել է առաջարկներ ձեզ հետ համագործակցելու եւ դուք մերժել եք։ Մերժել եմ, այո, որովհետեւ չէր հասկացվի, եթե լինելով Բարգավաճ Հայաստանի հիմնադիրներից մեկը, լինելով շատ ասոցացվելով, որտեղ լինենք անկեղծ, չէ, բոլորն էլ ասում են, ասենք ես վերջերս էլի Եվրոպայում էի, համայնքի հետ հանդիպեցի, ասում են երկու գործիչ կա, որ շատ ասոցացվում է Բարգավաճ Հայաստանին, Գագիկ Ծառուկյանը եւ դուք, չէր ընկալվի, որովհետեւ մարդիկ կասեին ինքը ընդամենը մանդատի կռիվ էր անում, շուտ էր ճամբար փոխելու համար, որովհետեւ մենք տեսնում ենք, չէ, կարան լինեն իմ քայլում, հա, իմ քայլում կարող են լինել, քննադատել Ռոբերտ Քոչարյանին, ասենք ես տեսել եմ, չէ, այդ քննադատությունը, պիցցա շպրտել Ռոբերտ Քոչարյանի համակիրների վրա եւ հայտնվել Ռոբերտ Քոչարյանի համամասնական ցուցակում։ Նույնը պատիվ ունենու դեպքում ես հասկանում եմ, որ սրանք ցավալի ճշմարտություններ են։ Ես հասկանում եմ, որ իրենք նեղանալու են շատերը, բայց անկեղծ ասած դա ինձ բնավ չի մտահոգում։ Ես երկիր եմ կորցնում։ Ես ձեզ հետ հույսեր եմ կապել, իմ հարազատներին, իմ ընտանիքին ես հորդորել եմ, խնդրել եմ, ասել եմ կգնաք, կընտրեք, որովհետև բայց դուք գիտեք, որ դա հնարավոր չի։ Ինչու եք պահանջում մի բան, որ հնարավոր չի։ Եթե այդքան մարդ ընտրել է իմ քայլին, դա լեգիտիմ ճանապարհով հնարավոր չի, որովհետև այնտեղ կա ընտրողների այն քանակը, որը կա։ Ուրեմն պետք չէր, ուրեմն ես կարծում եմ իրենք ավելի խոհեմ էին եւ երբ որ այստեղ Սերժ Սարգսյանը ասում էր պետք չէ գնալ ընտրության, որովհետեւ նա այո, հանրապետականը ըստ էության իրենք չեն էլ անցել, իրենց պարզապես սահմանադրական քվոտայով բաշխել են, հա, մանդատներ եւ պետք չի այդպիսի հերոսական կեց, դուք չեք անցել։ Ձեզ բաշխել են մանդատներ։ Հասկանում եք, դա էլ է վատ, ես օրինակ շատ դիսկոմֆորտ կզգայի ինձ էլի, հասկանում եք, ես հիմա չեմ ուզում շատ իրենց քննադատել, հա, բայց ես պարզապես ցավ եմ ապրում, որ իրենք չհաջողեցին։ Մեկ ամսում իրենք դառան շատ ավելի քննադատելի հանրության կողմից, քան իշխանությունը։ Դա է ինձ համար ամենացավալի արձանագրումը։ Տիկին Զորաբյան, դուք շատ եք խոսել, ըստ էության եւ խոսել եք եւ չեք խոսել։ Կարող եք կարճ պատասխանել, ինչու դուրս եկաք Բարգավաճից։ Այսինքն ավելի ակտիվ գործողություններ եք ակնկալում։ Միան այնտեղ արդեն շատ ճանապարհները մեր բաժանվել էին, ես այդ մասին շատ չեմ խոսելու, այնտեղ կար մթնոլորտ այլևս գեներացված, որտեղ ես ինձ զգում էի դիսկոմֆորտ, իսկ որտեղ ես ինձ զգում եմ դիսկոմֆորտ, երբ որ քո երեսին այլ բան են ասում, հետևիցդ ինչ որ ինտրիգներ են հյուսում, ես պարզապես հոգն, եթե կարճ ձևակերպեմ, ես հոգնել էի ինտրիգներից։ Ես հասկացա, որ ես պարզապես չեմ ուզում լինել միտեղ, որտեղ մարդիկ պատասխանատվություն չեն կրում իրենց խոսքի համար, ովքեր կարող են առաջի դուրս եկածից ես դուրս գամ, ինձ վատաբանեն, ես մնամ, մյուսը դուրս գա մյուսին վատաբանեն, այդպես էր մի խումբ էր ստեղծվել, որտեղ ես ինձ վատ էի զգում եւ դա բնավ կապ չունի Գագիկ Ծառուկյանի անձի հետ, բայց ես ելի եմ կրկնում, ես չեմ լինում միտեղ, որտեղ ես ինձ հոգեբանորեն վատ եմ զգում։ Դա միակողմանի որոշում էր։ Ձեզ փորձեցին համոզել, հետ պահել, թե դա երկկողմանի հասկացաք, որ պահն է արդեն։ Ես այսպես ասեմ, կարծես թե երկու կողմից էլ հասունացել էր, որ իրենք ուզում էին, որ ես գնամ, ես ուզում էի, որ ես գնամ, եթե ձևակերպեմ այսպես։ Եվ ես թույլ չեմ տվել, որ հարցը հասնի այնտեղ, որ ինձ կանչեն եւ ասեն ինչ որ մի բան։ Ես արել եմ առաջի քայլը, բնականաբար որպես պարկեշտ մարդ,
որպես մարդով 10 քանի տարի ճանապարհ է անցել Ծառուկյանի հետ, ես Արման Աբովյանի միջոցով փոխանցել եմ, նույնիսկ տեքստն եմ ասել, ես այսպիսի կոռեկտ, սոլիդ տեսքով դուրս եմ գալու։ Այսինքն անձամբ չեք հայտնել պարոն Ծառուկյանին։ Ոչ, ես պարոն Ծառուկյանին վերջի անգամ տեսել եմ, զրուցել եմ փետրվար ամսին։ Դրանից հետո որևէ կոնտակտ մենք չենք ունեցել, շատ նորմալ զրույց է եղել, ընթացիկ աշխատանքային եւ այլն եւ այլն։ Միջնորդավորված դուք հայտնել եք, որ Այո, ես հայտնել եմ, որ դուրս եմ գալիս, ընդհուպ ասել եմ, որ իմ տեքստը, որ դնելու եմ իմ էջում, մոտավորապես բովանդակությունը ասել եմ, որ այնտեղ չի լինելու որևէ բաց փակագիծ, այնտեղ չի լինելու որևէ վիրավորանք, այնտեղ չի լինելու որևէ դժգոհություն։ Դա ինձ համար իմ անցած ճանապարհն է, եւ եթե սկսեմ Բարգավաճ Հայաստանից խոսել, կստացվի, որ ես չեմ հարգում։ Դուք նաև աշխատել եք Նիկոլ Փաշինյանի հետ, դուք միասին աշխատանքային մթնոլորտ եք կիսել, երևի նաև հաց եք կիսել, որովհետև այդքան երկար աշխատելով դուք որոշ դրվագներ պատմում եք, ընդհանրապես լրագրողները եւ հատկապես նաև արվեստի մարդիկ շատ արագ նկատում են մարդուն բնութագրող դրվագները։ Շատ արագ։ Դուք ավելի վատ բնութագրող դրվագներ պատմել եք 1-2, կան դրվագներ, որոնք լավ են բնութագրում։ Գիտեք, ես անկեղծ ասեմ, ես իմ կյանքի երկու կարևոր փուլերը եղել է Հայկական ժամանակը եւ Բարգավաճ Հայաստանը եւ երկուսն էլ եղել է հետաքրքիր։ Նախ Հայկական ժամանակը ինքը էքշն էր ինձ համար, որովհետեւ ինքը ամենաարմատական թերթն էր, այնտեղ հավաքված էր իմ կարծիքով լավագույն լրագրողների, Նիկոլը ինքը լավ ձեռք ունի, Նիկոլը լավ է գրում, ասենք մենք որևէ մեկս չենք կարող հերքել։ Հիմա ես հասկանում եմ, ասենք շատ են պիտակավորում դեղին մամուլ, սկանդալային մամուլ եւ այլն, բայց այդ առումով ես եւ Նիկոլը որոշակի նմանություն ունենք, որտեղ երկուսս էլ sense էքստրեմալ, այսինքն երկուսս էլ երբևէ չենք վախեցել ձեռքներս, բաց ձեռքներս մտցնել կրակի մեջ, հասկանում եք, այդ առումով ինքը շատ ես կոնֆլիկտ չեմ ունեցել հայկական ժամանակում մինչ այն պահը։ Այսինքն համարձակության խնդիր չեք ունեցել։ Բացարձակապես եւ անկեղծ եմ ասում, որևէ անգամ ինձ չի ասվել, որ հիմա խոսում են, չգիտեմ, փողով հոդվածներ էին գրում եւ այլն։ Ես անձամբ նման բան չեմ տեսել, ես չեմ կարող դա բացառել, որտեղ դա իհարկե չի կարելի բացառել, բայց ինձ որևէ մեկը չի ասել, ոչ Նիկոլը, ոչ էլ ասենք դե ուրիշ մարդ էլ չկար, չի ասել սա գրես, սրան կկպնես, սրան չկպնես, չի եղել։ Դա անկեղծ է, ես դա անկեղծորեն ասում եմ, թե ինքը ինչ է արել, ինչ հարաբերություններ է ունեցել տարբեր պաշտոնյաների եւ այս մոտավորապես գիտեմ, իհարկե հասկանում եմ, բայց ինձ դա չի առնչվել։ Սա է խնդիրը։ Ես ինձ լավ էի զգում հայկական ժամանակում, որովհետեւ ես իմ աշխատանքը սիրել եմ, ես ամեն ինչ արել եմ սիրով։ Գիտեք, մարդիկ չեն հեռանում այնտեղից, որտեղ լավ է։ Այսինքն ուրեմն եկել եմ ի պահ, որ այո, լավ չի եղել։ Ոչ թե լավ չի եղել, այլ գիտեք, շատ ավելի հետաքրքիր չէ, մարդիկ հեռանում են, եթե շատ ավելի հետաքրքիր առաջարկ կա, քեզ համար շատ ավելի նոր շնչառություն կա։ Երբ որ ես հասկացա, որ մենք քաղաքական լրագրողներս, մի քանի հոգով ես, Իսրայելյան Աննան, Սերյանյան Սաթիկը, ես չգիտեմ, Մարգոն Եսայան, մենք արդեն մեր հոդվածներով մենք քաղաքական process-ներ էին գեներացնում։ Ես հիշում եմ, որ Հմայակ Հովհաննիսյանը падգամավոր էր, այդ ժամանակ Հանրապետականը Դաշնակցության հետ կոալիցիա էր, ասենք մի քանի հետաքրքիր իդեաներ ես եմ հուշել Հմայակին, ասում եմ Հմայակ արի, ինքը ինչ որ մեքենա Էմա Խուդաբաշյանի մեքենայով հիշում եմ, ասեցի արի մի հատ պսակ բերենք Օղորմի կոալիցիային, դա եղել է իմ իդեան։ Եթե հիշում եք, ես առաջի անգամ եմ սա ասում, հա, մենք Հմայակի հետ գնացինք այդ պսակը գնեցինք։ Ես գիտեք ինչ եմ դա արել, որ ունենամ հետաքրքիր նյութ գրելու։ Դուք ստեղծել եք իրադարձություն։ Այո, ես ստեղծել եմ իրադարձություն, հետո լուսաբանել եմ այդ իրադարձությունը։ Հմայակի հետ մենք գնեցինք եւ ստացվեց, որ խորհրդարանական ընդդիմությունը, այդ ժամանակ ՀԺԿ-ն ընդդիմություն էր, թաղում է կոալիցիային։ Ես հիշում եմ, այդ ժամանակ Գալուս Սահակյանն էր, կարծեմ խմբակցության ղեկավար էր, մենք լրագրող էինք, հա, այդպես պսակը տարանք եւ դրեցինք հանրապետական խմբակցության դիմաց, հետո բերեցինք ազգային ժողովի դահլիճի, Կարմիր դահլիճի մուտքի մոտ, Օղորմի կոալիցիային։ Հասկանում եք, այսինքն այդպես ես հասկացա, որ եթե մենք process-ներ են գեներացնում քաղաքական։ Ես հիշում եմ, որ նախկին գիտության կրթության նախարարը դաշնակցական կոալիցիայի ժամանակ հանրապետական դաշնակցություն ՕԵԿ Լևոն Մկրտչյանը ասում էր լսի քո նյութերի պատճառով Ռոբերտ Քոչարյանը 4 անգամ կոալիցիայի արտահերթ նիստ է հրավիրել ռազմորկաների, որ այս ինչ եք ասել եւ այլն, այսինքն ես հասկացա, որ իսկ ինչի ես չեմ կարող
ոչ թե քաղաքական process-ներ գեներացնել, այլ ինքս լինել այդ քաղաքական process-ների կրողը։ Եվ այդ ժամանակ այդպես, իդեպ Նիկոլն է ինձ ուղարկել 2004 թվականին առաջի անգամ ես տեսել եմ Գագիկ Ծառուկյանին, Նիկոլն էր պայմանավորվել իր հետ, ասեց, այսպիսի մարդ կա, պիտի հարցազրույց անես, այդ ժամանակ խոսակցություն չկար Բարգավաճ Հայաստանի մասին, բնականաբար, եւ երբ որ ես գնացի առաջի հարցազրույցը արեցի, Գագիկ Ծառուկյանը ինձ ասեց, եթե երբևէ ես կուսակցություն ստեղծեմ, հրավիրեմ կգաս, ես մտածեցի, դե ինչի ասեմ, չէ, որտեղ մեկա չի լինելու այդպիսի բան, ասի, հա, իհարկե կգամ, ու այդպես 2005 թվականին արդեն խոսակցություն կար, երբ որ Սամվել Բաբայանը ստեղծեց Դաշինքը, այդ ժամանակ Գագիկ Ծառուկյանն էլ արդեն սկսեց գեներացնել Բարգավաճ Հայաստանը եւ արդեն 2005-ի վերջին ինձ եղավ առաջարկ, ես այդ մասին որևէ մեկին չէի ասում, որտեղ ես չունեի որոշում։ Ես ընդհանրապես շատ պահպանողական եմ, ես շատ դժվար եմ մի տեղից մյուս գնում։ Ես անընդհատ մտածում էի, ասում էի, «Վсё, այսօր գնում եմ Նիկոլին ասեմ, որ ես դուրս եմ գալու»։ Եվ այդպես մի տարի ես չեմ կարողացել իրեն ասել, վերջում արդեն որ պիտի արդեն կազմվեր ցուցակները, որովհետև դա արդեն 2006-ի ավարտն էր եւ 2007-ի մարտին խորհրդարանական երկարաձգելու տարբերակ չկար, ես իրեն ասեցի, որ ես մինչեւ դեկտեմբեր աշխատելու եմ եւ ես գնում եմ։ Բնականաբար ինքը ասեց, որ դա սխալ որոշում է, որ ես գնում եմ գայլերի ոհմակ, որ ինձ կուտեն, հետո ինքը եկավ նույն ոհմակը խորհրդարանը ըստեյության անցավ նույն ուղին եւ հիմա վարչապետ է, բայց ինձ համար շատ մի տարի է պահանջվել այդ որոշումը կայացնելու համար, որտեվ ես չգիտեի ես ճիշտ եմ անում, սխալ եմ անում, կհաջողեմ թե չէ, որտեվ ինձ ասվեց, որ հետ վերադարձ հայկական ժամանակ չի լինելու։ Դուք ըստ էության չեք զղջում, որ այդ որոշումը կայացրիք։ Դուրս գալ հայկական ժամանակ։ Իհարկե եւ մտնել քաղաքական։ Ոչ, իհարկե ոչ, որովհետեւ ես կարծում եմ, ես դեռ քաղաքականության մեջ անելիք ունեմ եւ հիմա մենք իմ գործընկերների հետ տարբեր ֆորմատների քննարկումների մեջ ենք, որտեղ ես վստահ եմ, որ այս խորհրդարանը կարճ կյանք է ունենալ, որտեղ չի կարող, հասկանում եք, չի կարող, կամ իրենք պիտի ընդունեն Նիկոլ Փաշինյանի կրոնը, ընդդիմությունը, որը իրենք չեն անելու, կամ անընդհատ լինելու է այս անտագոնիզմը։ Իսկ եթե իրենք նստեն խելոք սկսեն ջրառի մասին օրենք քննարկել, իրենք այլևս փակելու են իրենցից յուրաքանչյուր իրենց քաղաքական ապագան, այնպես որ ես վստահ եմ, որ այս խորհրդարանը 5 տարի չի աշխատելու։ Դուք ուզում եք վերադառնալ խորհրդարան։ Ես վերադառնալու ես մնում եմ քաղաքականության մեջ, ես չգիտեմ խորհրդարանում կլինեմ թե չեմ լինի, ի վերջո դա ինձ համար ինչ որտեղ նաև անցած էտապ է, որովհետև ես 14 տարի падգամավոր եմ եղել եւ ինձ համար այդտեղ այլևս հետաքրքիր ինչ որ չասված, կիսատ թողված բան ինձ համար չկա։ Կա մի բան, որ դուք հիմա տեսնում եք եւ նկատում եք, որ ընդդիմությունը կարող է դա անել, ունենալով մանդատ այնտեղ։ Այսինքն դուք հասկանում եք, որ դա հնարավոր է անել, բայց ձեր ձեռքը հիմա չի հասնում դա անել։ Ոչ, խորհրդարանում իրենց հուշել օրինակ հուսա։ Ոչ, խորհրդարանում հնարավոր չէ։ Ես իրենց չեմ մեղադրում, որտեղ խորհրդարանում խորհրդարանական գործիքներով իշխանության փոփոխության հասնել հնարավոր չէ։ Նիկոլին սուր հարցեր, իրենց կարծիքով ջախջախից հարցեր, հանելով Նիկոլի 1-2 տարի առաջվա ասած է, Նիկոլենք Արցախ են հանձնել, իրենց վատ չեն զգում։ Իրենք պիտի վատ զգան, որ մի տարի առաջ սա է ասել, հիմա դրա հակառակն է ասում, ոչ, խորհրդարանում ընդդիմությունը ոչինչ անել չի կարող։ Միակ ռացիոնալ տարբերակը այն էլ ես չգիտեմ։ Հիմա դա կաշխատի թե ոչ, խորհրդարանական մանդատները վայր դնել, ստեղծել, փորձեր ստեղծել խորհրդարանական սահմանադրական ճգնաժամ։ Բայց ես չգիտեմ, իրենք կկարողանան հիմա ժողովուրդ հանել դրանից հետո։ Այսինքն խորհրդարանական ճգնաժամից հետո անցնել փողոցային պայքարի։ Այո, միանշանակ չի կարող խորհրդարանով, ես հիմա ասում եմ իշխանափոխության նպաստելու հարցում փոխխոսնակի եւ խորհրդարանական հանձնաժողովների նախագահների ընդդիմության մանդատը 0 է, 0։ Պատրաստում եք կուսակցություն ստեղծել։ Ես չեմ կարծում, որ կուսակցություն ստեղծելը այս պահին ճիշտ է, որտեղ Հայաստանում լիքը կուսակցություններ կան եւ բոլորն էլ ըստ էության մատնված են պարապուրդի, հա, չկա։ Ես կարծում եմ հիմա պիտի գնալ քաղաքական շարժումների ճանապարհով եւ այստեղ պիտի չնայել դու այս կուսակցությունում ես եղել, դու այստեղ ես եղել։ Մենք հիմա բարբերաբար ես հիմա շատ փակագծեր չեմ բացելու, շատ հետաքրքիր մարդկանցով, մարդիկ ովքեր շատ բան են արել, որ այս ընդդիմությունը լինի
խորհրդարանում, հա, իրենց ելույթներով, իրենց վարքագծով, իրենց քայլերով հանուն Հայաստանի, հանուն նրա, որ փրկենք այն ինչ մնացել է Հայաստանից, շատ պարզ հասկանում եք, հիմա ես հասարակ մի հատ բան ասեմ, երբ որ առաջի անգամ ամիս ու կես առաջ փակեցին Գորիս-Կապան ճանապարհը, գիտեք, քաղաքացիները առաջինը ինձ զանգեցին, հենց բլոկադայի ենթարկված մեքենաների մեջից առաջինը հիշում եք, ես ավետեցի իմ էջում, որպեսզի, հա, որից հետո, ուրեմն եթե մենք լինեինք խորհրդարանում, ես ես վստահեցնում եմ, Գայիկ Ծառուկյանը բոլորիս հանելու էր եւ ասելու էր կգնա Գորիս-Կապան ասֆալտի մեջ կկանգնեք, կպարկեք, թույլ չտաք, որ մեքենա անցնի, որ խորհրդարանական ընդդիմության падգամավորը գնաց, որ հասկանում եք, կամ որոտանի այս որ մարդկանց ուզում գերի են վերցնում, ես հասկանում եմ, ես գիտեմ իրենք ինչի են կաշկանդված, ես շատ լավ գիտեմ, եկեք փակագծեր չբացեմ, ես գիտեմ որտեղից է այդ կաշկանդվածությունը գալիս, հա, այնպես չի որ իրենք շատ կարևոր բան եք ասում, իրենք այնպես չի որ իրենք չեն ուզում, իրենք շատ բաներով կաշկանդված են, բա ժամանակին որոշ կաշկանդվածություն մենք էլ ունեինք, չէ, գեոպոլիտիկ, այսինքն Ռուսաստանի կողմից են կաշկանդված, իսկ ինչու ոչ, որովհետև կա պայմանավորվածություններ, որ միևնույն է պիտի ավարտին հասցվի, եւ իրենք ընդհանրապես դիտորդի կարգավիճակում պիտի նայեն, որ այդ ամեն ինչը ավարտին հասցվի, ես կրկնում եմ, միգուցե մենք էլ այլևս, ես էլ այլևս շատ հեշտ է կողքից խոսելը, բայց ես այդ ամեն ինչի միջով անցել էի, որ իրենց ասում էի խորհրդարանով Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարց չեք լուծելու։ Դուք շատ հետաքրքիր տեղ եկաք, այսինքն նաև աշխարհաքաղաքական, մենք հիմնական ներքաղաքականից խոսեցինք։ Դուք արտաքին վեկտորի փոփոխության նախադրյալներ տեսնում եք թե ոչ եւ այս առումով մեր որոշակի քայլերը կարող են նպաստել, որպեսզի մենք ավելի հեշտ հաղթահարենք այս իրավիճակը թե ոչ։ Ակնհայտ է, որ ընդհանրապես տարածաշրջանի վերագծման սցենար է գնում եւ ակնհայտ է, որ այդ Թուրքիա, Պակիստան, Ադրբեջան այդ դաշինքը ինքը ուղղակիորեն վնասելու է Հայաստանի շահերին, իրենք անընդհատ հարվածելու են մեզ, իրենք անընդհատ հիմա որ ասում են նոր պատերազմ չի լինելու, սողացող պատերազմ է լինելու, այսենց մետր, կիլոմետր, բերելու են պոստերը առաջ են դնելու, մենք իրողության հետ հաշտվելու ենք, իշխանությունը ասելու է իրենք իրենց տարածքում են, որովհետև 74 թվականի քարտեզով դա իրենցն է, իրենք չեն հիշելու Ադրբեջանի սահմանադրությունը, որտեղ գրած է, որ Ադրբեջանը իրեն չի համարում խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդ, դա իրենց հետաքրքիր չէ, այսինքն այստեղ շատ կարևոր է, ես հասկանում եմ, որ ցանկացած պետություն, երկիր հույսը իր վրա պիտի դինի, բայց մենք այսօր այնքան ենք թուլացած, մեր պետականության ողնաշարը այնքան է կոտրված, գիտեք, երբ որ ես անցնում էի այդ Բերձորով, հա, Լաչինով, արդեն մոտենում էինք Շուշիին, ինձանից առաջ մեքենա էր, որտեղ երեխաներ կային, իրենք մի պահ կանգնեցին։ Ես մոտեցա, ասի ինչի կանգնեցիք, ասեցին, որտեղ այնտեղ արդեն ադրբեջանցի տականքները կանգնած էին Շուշիում, հա, եւ ասեց ռուս խաղաղապահին եմ փնտրում, չի երևում։ Այսինքն իրենք կանգնացրին մեքենան, միջև ռուս խաղաղապահ զինվորիկ էս փոքր տղա էր, դուրս եկավ, նոր իրենք իրենց ապահով զգացին, անցան մենք էլ իրենց հետևից։ Եթե այդ կես մետրը դու չես կարող անցնել, միջև չլինի ռուս խաղաղապահը։ Ինչի մասին է խոսքը։ Դա սարսափելի է։ Ես այսպես դեմքս փակել եմ, որ չէի կարող տեսնել այդ ցանցապատ, փշալարապատ այդ Շուշին, հասկանում ես, ինչ որ բրոնե տանկերով բերած եւ դրված եւ ադրբեջաներեն գրված Շուշի, հիմա էլ մրցույթ են հայտարարել լավագույն ցուցանակի համար Շուշի քաղաքի։ Ստեփանակերտում ես կանգնած էի, մենք գնացինք այդ բարձունքները, այնտեղից ես նայում էի Շուշիի կրակները, ինչ որ սալյուտ էին անում, չգիտեմ ինչ էին անում եւ դա ողբերգություն էր, դա մարդկային ողբերգություն էր, հասկանում եք ինձ համար։ Տիկին Զորաբյան, Ալեքսանդր Իսկանդարյանը երբ այստեղ հյուր էր, ասում էր, որ նույնիսկ ամենաարևմտամետ քաղաքական գործիչը կամ քաղաքական ուժը, եթե գա իշխանության վաղը, ինքը գործելու է այնպես, ինչպես գործում է ներկա իշխանությունը, այսինքն մենք տարբերակ չունենք արևմտամետ։ Ինչ որ ասով, ինչ որ մասով, որովհետև Նիկոլ Փաշինյանն էլ ռուսամետ գործիչ չի եղել երբեք։ Մենք խորհրդարանում ԵԱՏՄ-ից դուրս գալու նախագիծ էր բերել, մենք, չգիտեմ այդ բառը ճիշտ դատապարտված ենք այսօր լինել բացառապես Ռուսաստանի
այսպես ռազմավարական պրոտեժեյության ներքո, այլ տարբերակ, այլ ընտրություն։ Մենք մեր աշխարհագրական դիրքն էլ այն չէ, մենք այսօր հիմա Ադրբեջանը զինում է իր ամբողջ իր բանակը ռեֆորմ է անում եւ թուրքական մոդելով, այսինքն ՆԱՏՕ-ի մոդելով բանակ է հիմնում։ Գիտեք, ես Ստեփանակերտում զրուցում էի պատերազմից եկած տղաների հետ եւ իրենք որ պատմում էին, թե ինչ անգամ արտահակուստ ունեին, հա, ադրբեջանցի զինվորները, նրանցից մեկի սպանված զինվորի այսպես կողքի փոքր պայուսակը բերել էին, ասենք, Եվրոպա ամեն ինչն էր իդեալական, ասենք, շոկոլադներով, մեջը եվրոպական ատամի մածուկներով, որակյալ կոշիկները, զինվորական արտահակուստ, հա, իսկ մեր զինվորին մի հատ, չգիտեմ, պարսկական նասիմ պաստա էին տալիս, հասկանում եք, նա իր բանակը զինում է, նա իր բանակը հենց այնպես չի զինում, հասկանում եք։ Զորաբան, եթե առաջնորդին փոխելով մենք լուրջ աշխարհաքաղաքական այլ որոշումներ կայացնելու հնարավորություններ չենք ունենալու, ապա ինչ իմաստ ունի այս պահին նորից առաջնորդ փոխելը։ Իսկ հակառակը, գիտեք, մենք չենք փոխում, ես չեմ հավատում, որ մենք հիմա կարող ենք Հադրութը եւ Շուշիին վերադարձնել, դա իլյուզիա է, եկեք այս պահին առնվազն դրա մասին մոռանանք, բայց մենք կարող ենք էլի տարածքներ կորցնել նույն Արցախից, որովհետեւ ես զրուցում եմ արցախցիների հետ, նաեւ Ստեփանակերտում էի, հա, վերջերս, մարդիկ չգիտեն մնալու են, չեմ մնալու, մարդիկ վաղվա ծրագիր չեն կազմում։ Այսինքն ես սարսափելի վախենում եմ Արցախի եւ Սյունիքի հայաթափումից։ Այսինքն մենք կորցնելու ենք այն, ինչ դեռևս ունենք։ Հիմա ես չեմ մտածում Հադրութ եւ Շուշի այդ, հա, Ստամբուլը դարձնենք Արյանցով, այդ ազգային ազատագրական կեղծ պաթոսը պիտի դնել մի կողմ։ Իրատեսորեն ինչ է հնարավոր երկու կարևոր խնդիր ունենք՝ պահել Սյունիքը եւ Արցախը հայաթափությունից։ Վերջ։ Այս պահին մենք այդ խնդիրը պիտի լուծենք եւ թույլ չտալ, որ Ադրբեջանը այս սողացող պատերազմով իր ապոստերը առաջ բերի։ Սա կարող է անել նոր քաղաքական շարժումը։ Սա կարող է անել, պիտի փորձի անել, այսպես ասեմ, որտեղ վստահ չեմ։ Ես նորից եմ ասում, ես վստահ չեմ, որ մենք չենք հասել այլևս անդառնալիության կետին եւ ես զրուցում եմ, հա, բարբերաբար։ Ինչ հույս թողեք, Չգիտեք, պիտի իրատես լինեն։ Ես հասկանում եմ, բայց շատ չենք գույներ, այսինքն պիտի այդ օդը թողել, որ գործ արվի, որ ջանք դրվի։ Անում ենք, ես հիմա չեմ, ես առաջարկներ ունեմ, հա, Եվրոպայից աշխատանքի, ես հիմա դեռ չեմ գնում, դեռ որովհետև ես ուզում եմ նորից փորձել, ես ուզում եմ հավատալ, որ խորհրդարանական ընդդիմությունը կհասկանա մենք ինչի համար ենք իրենց այդտեղ մանդատ տվել։ Խորհրդարանական ընդդիմությունը պիտի հասկանա, որ իր ընտրողը ինտելեկտուալ, երկրի համար մտահոգ քաղաքացին է, բացարձակ այլ ինտելեկտուալ պոտենցիալ ունեցողն է, որին հնարավոր չէ այդ Սևանի ջրարով խաբել։ Ես դրա համար եմ դեռ մնում։ Այո, ձեզ անկեղծ եմ ասում, առաջի անգամ իմ կյանքում ես քննարկում եմ առաջարկներ նաև դրսում։ Ես այդպիսի բան, եթե մեկը ինձ ասեր մի տարի առաջ, որ ես կարող եմ քննարկել Ստրասբուրգում կամ Փարիզում, Տիկին ձեզ չի սազի, որ դուք ճիշտ եք ազնիվ խոսք։ Ես համաձայն եմ ձեզ հետ, չի սազի, բայց ես մտածում եմ, որ դա ինձ համար ամենավերջի դուռն է, ամենավերջի լուսամուտն է։ Ես փորձելու եմ, ես չհանձնվող տեսակ եմ։ Ես շատ ցավում եմ, երբ որ ես խոսում եմ խորհրդարանական ընդդիմության մասին, ես սա ցավով եմ խոսում, որովհետև իրենք կրկնում են նույն այն սխալները ավելի վատ, քան արել ենք մենք, միակ տարբերությամբ, որ մեզ մանդատ չէին տվել Նիկոլին հեռացնելու համար, մեզ մանդատ տվել էին Նիկոլին սատարելու համար։ Իսկ իրենց մենք մանդատ ենք տվել իշխանափոխություն անելու համար։ Սա է խնդիրը։ Տիկին Զորաբյան, ինչպես փոխվեց ձեր կյանքը խորհրդարանից դուրս գալուց հետո։ Ձեզ այս հորդացող էներգիան որտեղ եք ուղղում դուք հիմա։ Գիտեք, ես շարունակում եմ զբաղվել, իմ հասարակական կազմակերպությունը կա, անվտանգություն եւ ժողովրդավարություն, ես իմ կապերը ունեմ եվրոպական կառույցների հետ, Հայաստանի հարցով համազեկուցողները, Վենետիկի հանձնաժողովի փորձագետները պարբերաբար ինձ զանգահարում են եւ իրենք ասում են հիմա դու մեզ համար շատ ավելի ճշգրիտ կարգավիճակում ես, չունես քաղաքական նախապատվություն եւ քո փոխանցած տեղեկատվությունը, թե ինչ ավելի արժանահավատ է Հայաստանում, այո, շատ ավելի արժանահավատ կլինի։ Ես շարունակում եմ զբաղվել ռազմագերիների խնդիրներով, իհարկե դա շատ դժվար է, որովհետեւ եթե նախկինում ինչ-ինչ կապերով, հա, կարողանում էինք, հա, Մոսկովյան իմ կապերով գոնե ինֆորմացիա իմանալ, այս տղան ողջ է,
թե ոչ, հիմա իրենք էլ ասում են ադրբեջանցիները սարսափելի փակել են, նույնիսկ այն իմ աղբյուրները իրենք շատ այդպես կարողանում էին իրենցից իմանալ, չեն կարողանում այդպես ինֆորմացիան դուրս հանել, բայց փորձում ենք, անում ենք եւ պարբերաբար քաղաքական քննարկումներ, քաղաքական կոնսուլտացիաներ եմ ունենում տարբեր քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների հետ, այս պահին որևէ առաջարկ ես չեմ ընդունում, որևէ շարժման ես չեմ միանալու, որտեղ ես չեմ պատրաստվում պատվաստումների դեմ ակցիա անել, որովհետև դա յուրաքանչյուր մարդու անհատական գործն է։ Դուք երկար տարիներ աշխատել եք եւ Նիկոլ Փաշինյանի հետ եւ Գագիկ Ծառուկյանի հետ։ Ինչ արժեհամակարգ եք կիսել Նիկոլ Փաշինյանի հետ եւ ինչ արժեհամակարգ եք կիսել Գագիկ Ծառուկյանի հետ։ Իրենք բացարձակապես տարբեր արժեհամակարգի կրող մարդիկ են։ Ծառուկյանը պահպանողական, այսպես, հա, շատ ընտանիքի մարդ է ինքը, շատ այդպես ասենք, որ մենք մեր կուսակցության աղջիկներով պիտի գնայինք, հա, կանանցով ասենք ֆրակցիայի նիստերի, մենք շատ զգուշ ընտրում ենք մեր հագուստը, որ շատ բաց եւ չլինի, որտեվ ինքը կարող է խիստ նկատողություն անել։ Իսկապես եղել են այդպիսի օրինակ։ Հա, իհարկե եղել է եւ մենք աշխատել ենք, որտեվ ինքը ասում էր քո կարգավիճակին սա չի սազում, ավելի հա դու ամբողջ աշխարհում հայտնի գործիչ ես, ասենք, եւ ես միշտ ընտրել եմ էլի, ասենք, հագուստը իր հետ հանդիպումների կամ խմբակցության նիստերի ժամանակ, դե Նիկոլի դեպքում մեր խմբագրությունը ընդհանրապես ազատ մարդկանց, գիտեք, հայկական ժամանակը ինձ տվեց ազատություն, մտածելու, լինելու ազատ։ Այդ ազատությունը ես ունեի, երբ որ ես գնացի Թատերական ինստիտուտ, երբ որ իմ ծնողները պարտադրում էին բանասիրական, ես սարսափեցի, ես լսում էի իմ բանասիրական, հա, ասենք, իմ ծանոթներին այդ, չգիտեմ, այդ պեղած, մեռած հայեցի բառերը, ես հրաշալի հայերեն գիտեմ, բայց ես չեմ կարող անընդհատ այդ ինչ որ երբեմն կարդում եմ անուններ չտամ, հա, իմ ընկերների ստատուսները, բառարանով նայում եմ, ասում եմ, լավ, ես ինչ բառ է, հիմա ուզում էի հիշեի, բայց չեմ կարող, հասկանում եք, ես Թատերական ինստիտուտը ինձ տվեց մտածելու, անելու ինչ ուզում եմ ազատություն, եւ իսկ հայկական ժամանակում ես հասկացա, որ ես մարդ եմ, որին ոչինչ չի կարելի պարտադրել։ Եթե ինչ որ բան ինձ փորձում եմ պարտադրել, ես անում եմ դրա հակառակը։ Դա ինչ որ տարօրինակ անառողջ բան է ինձ մեջ, գուցե անառողջ, ես անում եմ դրա հակառակը։ Ինձ չի կարելի պարտադրել, ինձ չի կարելի ճնշել, ինձ չի կարելի ստիպել։ Առանց այդ էլ կուսակցությունը ինքը կաղապար է։ Եվ ես շատ դեպքերում դու գնում ես, հա, քո խղճի, քո սկզբունքների ամենամեծ զիջումը ո՞րն է եղել, որին գնացել եք, կարող եք ասել։ Բարգավաճ Հայաստանը։ Դե ամենամեծ զիջումը ես պատմել եմ, մի անգամ էլ պատմեմ, ինքը շատ հետաքրքիր պատմություն է, եւ առաջի անգամ այս քաղաքական եթերից եմ պատմում, fashion եթերից եմ մի անգամ պատմել, 2007-ն է, հենց առաջին նիստում, առաջի անգամ падգամավոր եմ, ես լրագրող Նաիրա Զոհրաբյան падգամավոր եմ եւ առաջին նիստում բերում են նախագիծ Ազատություն ռադիոկայանի եթերը հանել։ Հա, սարսափ, ես ինչ եմ անելու։ Ասում եմ, պարոն Ծառուկյան, դե այդ ժամանակ էլ մենք կոալիցիայի մեջ էինք, պիտի քվեարկեինք կողմ։ Ասում եմ, պարոն Ծառուկյան, ես չեմ կարող, ես լրագրող եմ, բան, չգիտեմ, ասում եմ, մի հատ լուծում գտի։ Ինչ եմ արել, որպեսզի ես այդ նիստին չմասնակցեմ։ Գնացել եմ իմ շատ հայտնի բժիշկ ընկերոջ մոտ, ասում եմ, ինձ պիտի վիրահատես։ Ասում եմ, դու գիժ չես, ասում եմ, ինձ պիտի վաղը վիրահատես, ասում եմ, ինչը վիրահատեմ, ասում եմ, չգիտեմ, մի բան պիտի գտնես։ Ես պարկում եմ, ինչ որ մի հատ փոքր կոսմետիկ բացարձակապես դրա կարիքը չեղող վիրահատության, նարկոզով, ընդհանուր նարկոզով, տեղին 14 օր պարկում եմ հիվանդանոցում, որտեղ հետո եկել ստուգել էին որոշ մարդիկ լրագրողներ, ես իսկապես եւ բարձվեց, որ դա իզուր է, որովհետեւ հետո այդ նախագիծը չանցավ, այնտեղ ձայների մի քանի ձայն պակասեց եւ նախագիծը չանցավ։ Այսինքն ես իմ սկզբունքներին չդավաճանելու համար, հա, գնացել եմ վիրահատել եմ, հա։ Օրինակ, որ դավաճանել եք։ Ես անկեղծ ասած այդպես չի եղել շատ, երբ որ Ծառուկյանը հեռացավ քաղաքականությունից, ես կուսակցության նախագահն էի, ես էլ պատմեմ, հա, առաջի անգամ, եւ կար, հիշում եք, 15 թվականին սահմանադրական փոփոխություններ կիսանախագահականից անցնելու պարլամենտական, այդ ժամանակ մեր խմբակցությունում մի քանի օդիոս կերպարներ կային, ովքեր ինձ փակեցին, պատանդ վերցրեցին։ Ինչ է նշանակում փակել։ Այո, խմբակցության սենյակում բանալին փակեցին, ասեցին մենք այստեղից դուրս կգանք, Բարգավաճ Հայաստան խմբակցության հայտարարությամբ, դե իրենք բիզնեսներ ունեին, որ սատարում ենք Սերժ Սարգսյանի հանրապետականի առաջարկած
պարլամենտական կարգը։ Ես ասեցի, մենք այստեղից ուրեմն դուրս չենք գա, կամ ես այստեղից դուրս կգամ, կհայտարարեմ, որ ես վայր եմ դնում Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի լիազորությունը, եւ այդպես դուրը բացեցին, ես դուրս եկա, մենք եկանք կոմպրոմիսի, որ իրենք խորհրդարանում կքվեարկեն կողմ, ես այդ նիստին չեմ գա։ Ես չեմ քվեարկել, լինելով կուսակցության նախագահ։ Այսինքն այդպես կարևորագույն սկզբունքային հարցերում, ասում ինձ պատանդ էին վերցրել խմբակցության ներսում։ Ես եւ կուսակցության նախագահն էի, եւ խմբակցության նախագահն էի, եւ Եվրոինտեգրման հանձնաժողովի նախագահն էի։ Հասկանում եք, սա էլ եմ ես առաջի անգամ պատմում։ Տիկին Զուրաբյան, շնորհակալություն։ Մենք ունենք բլից հարցեր, որոնք ենթադրում են կարճ պատասխանել, բայց եթե ուզում եք, կարող եք նաև երկար պատասխանել։ Ձեր ամենասիրելի երգը ո՞րն է։ Ամենասիրելի երգը երևի Beatles-ի բոլոր երգերը ես սիրում եմ, այդ Սամվելը ինձ ներարկեց Բիթլոմանյանի։ Առաջ չէի սիրում, հետաքրքիր իր մահից հետո սկսեցի Beatles-ին սիրել։ Որ ֆիլմն է ամենամեծ ազդեցությունը թողել ձեզ վրա։ Ֆելինիի ոնց է օրկեստրի փորձը, հա, նվագախմբի փորձը, շատ ավելին, քան իր, ասենք, Ութուկեսը եւ մյուս ֆիլմերը։ Ինքը ֆանտաստիկ ֆիլմ է։ Կա դրվագ, որ հատկապես տպավորվել է։ Այդ ֆիլմում չէ, բայց ամբողջ ինքը բանա կադրերից հավաքած ֆիլմ է, ֆանտաստիկ կադրերից, բայց ինձ ասենք տպավորիչ կադրը, որ ամեն անգամ ես նայելուց այսպես, հա, ամբողջ էմոցիաս դուրս է գալի, դա Փելեշյանի մենքի այն վերջի հատվածն է, այն աչքերը, որ գալիս են, այսինքն Փելեշյանը ինքը թաքնված մոնտաժի, հա, գոյություն չունեցող կադրի, հա, կորած կադրի վարպետն է, հա, ինքը շատ բարդ է հասկանալ, գոյություն չունեցող կադրը որն է, բայց վավերագրության մեջ ինքը մնացել է համաշխարհային գոյություն չունեցող կադրի, որ կադրը քո մեջ է, կադրը դու այդ կադրը չի, ինքը իր կադրերը, հա, մի ամբողջ, չգիտեմ, դա մի հատ երաժշտություն է, դա մի հատ սիմֆոնիա է, կադրի, գույնի, սև ու սպիտակի սիմֆոնիա է, եւ նաեւ այդպիսի ֆանտաստիկ կադրեր կան Կուստուրիցայի ֆիլմերում։ Ֆանտաստիկ, ես չգիտեմ այդ պերսոնաժներին ինքը որտեղից է ընտրում, ինքը ընդհանրապես շատ հետաքրքիր մարդ է, մեկ-երկու անգամ հանդիպել ենք իրեն, իդեպ նաև ասեմ ձեզ, որ մի անգամ ինքը շատ մեզ օգնեց, նաև քաղաքական առումով Կուստուրիցան, մի հատ Մարկովիչ կար, բոսնիացի տականք, Ադրբեջանի կողմից գնված Մելիսա Մարկովիչ կին պատգամավոր, ով բերել էր մի խայտարակ նախագիծ Սարսանգի ջրամբարի, որ մենք իբր Սարսանգի ջրամբարը բացում ենք, չգիտեմ, ադրբեջանական հարակից գյուղերը ջրհեղեղի մեջ, չգիտեմ, երեխաներ են ապուշություն, կատարյալ անհեթեթություն։ Հիմա այս Մարկովիչի վրա ինչ որ սերբ, բոսնիա բան, ինչ ում ասես խառնել ենք, ոչ մեկով չեն կարողանում ազդեցության լծակ ունենալ, որ խոսա այս կնոջ հետ, որ նախագիծը հայկական կողմի գոնե մի քանի առաջարկներ ընդունի։ Վերջում գտան Կուստուրիցային, բայց ցավոք սրտի հա խոսեցինք բանին, ինքը շատ սիրում էր էլի Հայաստանը եւ սիրում է։ Ինքը իր քայլը արեց ամեն դեպքում։ Իր քայլը արեց, բայց ցավոք սրտի նախագիծը անցավ այնպես, ինչպես ադրբեջանցիներն էին ծրագրել։ Եթե ունենայիք անցյալ վերադառնալու եւ մեկ բան փոխելու հնարավորություն, ինչը կլիներ դա։ Բա ես եթե ունենայի մեկ բան փոխելու հնարավորություն, ես կփոխեի իմ մեջ մի սովորություն, ես որոշում կայացնելուց առաջ 5 վայրկյան շունչ կքաշեի։ Արագ եք կայացնում։ Անմիջապես արագ եւ երբեմն այդ որոշումները լինում է սխալ։ Իսկ հիմա, եթե փորձում եմ ինչ-որ բան անել կամ ինչ-որ բան արձագանքել, մտքիս կամ ինչ-որ մեկին հայոյել, մտքումս հաշվում եմ 1, 2, 3, եւ փոխվում է հայհոյանքի բնույթը։ Եվ եթե 5-ը հաշվելուց հետո ցանկությունը մնում է հայոյելու, անպայմանորեն հայոյում եմ։ Ով կամ ինչն է ձեզ օգնել դառնալ այն ինչ դուք կաք հիմա։ Սամվելը, Մկրտչյան Սամվելը, որովհետև ինքը ոչ մեկին չնման մի տղա էր, շատ բարդ, շատ ծանր, շատ հետաքրքիր, շատ տաղանդավոր, շատ հանճարեղ եւ իր կողքին չէր կարող լինել նորմալ, adekvat, sense կանոնավոր կին, հասկանում եք։ Իհարկե Սամվելը ինձ ասում էր դու հարատև մրրիկ ես, բայց այդ հարատև մրրիկը ինքն էր անընդհատ իմ մեջ արթնացնում։ Իր կողքին ես դառա այնպիսին ինչպիսին կամ եւ անկեղծ ասած ես իմ տեսակից չեմ դժգոհում։ Ես չեմ սիրում շատ հարթուկած մարդկանց։
շատ կանոնավոր, sense կոկիկ, որ ամեն ինչը ճիշտ է, որ իրենք երբեք չեն սխալվում, իրենք հետաքրքիր չեն, իրենք երբեք ինչ որ սկանդալ չեն անում, իրենք երբեք ինչ որ action չեն անում, իրենք չեն կարող ասենք բարձունքից թռնել, չիմանալով լողանալ, հասկանում եք, էդ է։ Ինչ կոմպլեքսներ եք բերել մանկությունից, եթե բերել եք։ Չէ, ես լավ ընտանիքում եմ մեծացել, շատ կիրթ ընտանիքում, հայրս մաթեմատիկ ինժեներ, մայրս գրականության հայոց լեզվի ուսուցչուհի, մենք սիրված երեք քույր ենք, սիրված երեխաներ ենք եղել եւ այդպես չկա կոմպլեքսներ, բարեբախտաբար ես չունեմ, որտեղ այդ կոմպլեքսները հետո դառնում են հոգեկան խեղումներ։ Ես շատ երկար եմ ուսումնասիրել նաև հոգեբանություն եւ այն մարդիկ, ովքեր հիմա այս տարիքում ունեն կոմպլեքսներ, այդ բոլոր կոմպլեքսները գալիս են մանկությունից, բոլոր։ Երբ մարդիկ նայում են ձեզ, ձեր կարծիքով ինչ են մտածում։ Գիտեք, փողոցում երբ որ ինձ տեսնում են, փողոցում մարդիկ տեսնում են, ասում են՝ «Վայ, այս ինչ լավիկն եք դուք, տելևիզորով ինչի եք այդքան գեշ»։ Դե լավ։ Իսկապես այդպես է, ասում են տելևիզորով ինչի եք այդքան գեշ, դե մենք իհարկե հասկացանք կամերայի խնդիրը։ Գիտեք, մի անգամ մեր լուսահոգի Կարմենը Դավթյան, Աստված հոգին լուսավորի մեր լրագրող ընկերը, շատ հետաքրքիր բան էր գրել իմ մասին, գրել էր իրեն կարող են սիրել, կարող են չսիրել, իրեն կարող են երկրպագել, կարող են ահավոր ատել, որտեղ մի հատված կա, հատկապես կանանց ուղակի չէ իրացիոնալ ատում են, անհասկանալի չպատճառաբանված ատում է, բայց Նաիրա Զոհրաբյանը երևի հայ քաղաքականության մեջ միակ գործիչն է, որի հանդեպ կին չեն կարող լինել անտարբեր։ Այնպես որ մեկը սիրում է, մեկը ատում է։ Ես նաև փողոցում հա այդ էմոցիաները տեսնում եմ։ Մեկը հիացական գալիս է, ինչ որ նկարվում, մեկը նենց է նայում, որ ասում է սախի դուրս եկավ, հա, ասենք դե ստատուսներն էլ նայում եք, չի, ասենք այնպիսի բաներ են գնում։ Դուք շատ բաց եք, ինչպես ես հասկանում եմ։ Այսինքն փողոցում ես մի քանի վայրկյան ձեզ տեսա, Բաքվում դուք արդեն բոլորի հետ հասցրեցիք շփվել տարբեր տարիքի։ Այո, ես բոլորի հետ, ես միջև ասենք ինչ որ մեկի հետ պայմանավորվում եմ, միջև տեղ եմ հասնում։ Ես դրա համար շուտ եմ դուրս գալի, որտեղ բոլորի հետ ես պիտի կանգնեմ, խոսեմ, բոլոր սիրուն երեխայից գեշ երեխա չեմ սիրում։ Երեխայի գեշն ու Չէ, տենց լինում են, էլի, ես սիրում եմ կոմպլիտ, որ սենց բռնես, ուտես, պաչես, մի քիչ սենց չաղլիկ, էլի։ Ես բոլոր երեխաներին պիտի գրկեմ, շոյեմ, այդ ձեր բակի երեխայի մազերը, հիմա անդադ մտածում եմ, բայ դուրս գամ մի հատ մազերի գույնը նորից նայեմ։ Այսինքն ես մարդկանց հետ խոսալով, քննարկելով, դե մարդիկ ինձ տեսնում են, ինչից ասես խոսում են, ասենք օրինակ ասենք երբեմն ես մամաս ասում եմ լավ այդ հարցով քեզ խի են դիմում էլ այդպես է ստացվել որ քաղաքացիները ինչ հարցով ասես ինձ դիմում են այդ location-ի օրերին հա ասենք մեկը գրել է ասմատիկին Զորաբյան աղջկաս երեխայի կոշիկ չեմ կարողանում առնել ինչ որ on-line բաներ ոնց կհուշեք բան այսինքն ամ կալանավորից, քաղցկեղով հիվանդից, տան վարձից, լույսի խնդրից, չգիտեմ, բակի բարեկարգումից, միջև, չգիտեմ, ասենք, երեխայի հագուստ ոնց առնեմ, երեխայի կոշիկ ոնց առնեմ, հիմա ասենք մի արցախցի կին է դիմել, ասենք ես հիմա պիտի գնամ քույրերով հավաքենք մեր հագուստները, եկել է հագուստ չունի աղջկա հետ, ինքը մոտ 60 տարեկան, աղջիկը 30 տարեկան, հիմա կանանցի հագուստներ է պետք, պիտի հավաքենք, որ փոխանցում 60 եւ 30 Այո, հա, այդպես դե մենք 3 քույրերով բարբերաբար այսպես 3 ամիսը մեկ այդպեսի բան ենք անում, տանում ենք քանակեր, այնտեղ մանկատան երեխաները, աղջիկները, երբ որ 18 տարին լրանում է, իրենք գնում են հանրակացարան, այնտեղ մի շատ լավ աղջիկ կա Ալեքսանդրա Կատանովան, իր միջոցով ինքն էլ մանկատան աղջիկ է, ես փոխանցում եմ, մենք բարբերաբար այդպես մեր հագուստները եւ ինչ որ կա, հա, սնունդ փոխանցում ենք։ Հիմա արցախցիներին պիտի փորձենք այս անգամ էլ հավաքել, փոխանցել կանանց, որտեղ ձմեռ է, մարդիկ դա հագուստ չունեն, ամեն ինչ թողել են տներում եւ դուրս են եկել։ Ինչպիսի ռիսկերի արժեք գնալ։ Ցանկացած ռիսկի։ Ես միշտ ասել եմ, ցանկացած ռիսկի, այն մարդը, ով միշտ մտածում է, ով վախենում է, ով ասում է, վայ որ անեմ սա, այսքաններ կկորցնեմ, իմացեք, այդ մարդը դատապարտված մարդ է։ Ես միշտ ամբողջ կյանքում գնացել եմ ռիսկի, շատ դեպքերում սենց վաբանկ, երբ որ ինձ ասել են դու աննորմալ չես, կամ խայտարակ կլնես, կամ չի լինի, չես կարողանա դրան հասնել, գնացել եմ ես ռիսկերի եւ հիմա էլ հասկանում եք, ես այնպիսի ծրագրեր ունեմ, հա, որոնք շատ մեծ ռիսկի հետ են կապված։ Իսկ հաջողության հասնելու համար պիտի գնալ ռիսկի։ Հաջողության հասնելու համար դու պիտի լինես համարձակ։
Եթե քո մեջ անընդհատ այդ քցել բռնելը բավոր, իմացի դու ոչինչ չես հասնի։ Այդպես էլ կապրես, քո պուճուր կոմֆորտը կստեղծես, հա, քո այդ 2-3 պատը, բայց այս իմ փոքր պստլիկ կոմֆորտը ստեղծել եմ, սրանից են կողմես կավճե շրջանից են կող ոտս դուրս դնեմ, ամեն ինչ կփլվի, իմացի որ դու այդպես էլ կմեռնես, այդ քո փոքր չէ, ես փոքրով բավարար, ես մաքսիմալիստ եմ։ Իմ ամեն ինչը լինի լավագույնը։ Հագուստը, իմ կողքի մարդը, շրջապատը, ամեն ինչը ես մաքսիմալիստ եմ։ Ես կարող եմ ասենք, չգիտեմ, գումար հավաքեմ, հա, չգիտեմ, $1000 տամ, ասենք Dolce Gabbana ես կոշիկը առնեմ։ Հասկանում եք։ Իսկ Ռոբեն, ձեզ երբեմն մեղադրում են բրենդամոլության մեջ, ասում են, որ դուք բրենդամոլ եք եւ մի տեսակ անհամատեղելի է ձեր ինտելեկտը եւ այդպես բրենդամոլություն։ Բացարձակ անհամատեղելի չի, դա բրենդամոլություն չի, դա կարծում եմ, եթե ես գումար ունեմ, ես կառնեմ օրիգինալը, ես fake չեմ առնի երբեք։ Դուք գեղեցիկն եք սիրում։ Իր բոլոր դրսևորումներով։ Իր բոլոր դրսևորումներով, հասկանում եք, դա դա ճիշտ է, որտեղ քաղաքական գործիչ կինը պիտի նաև էսթետիկապես ընկալելի լինի, որտեղ էսթետիկան, հիգիենան միայն ուտելու մեջ չէ, հիգիենան նաև արտաքինի մեջ է։ Դա շատ կարևոր է, քաղաքական գործիչ կինը պետքա լինի ցանկալի, պետքա լինի գրավիչ, ինքը մի հատ էներգետիկա պետք է ունենա, որպեսզի ինքը տանի, հասկանում եք, մենք շատ հաճախ ասում ենք, լավ, նույն խակամադա նայում ես, ինչ որ առանձնապես բան չի, էլի, ասում եմ, չեմ ու անաբիրոտ, այդ իր էներգետիկան է, այդ իր սեքսուալությունն է, այդ իր ճիշտ եւ գրագետ հակներն են։ Ներքին ազատությունն է։ Ներքին ազատությունն է, կապանքներ չունենալն է, դա շատ կարևոր է։ Ես չեմ ասում ցինիկ, ես չեմ ասում անդասիրակ, կապանքներ չունենալը նա է, որ դու ազատ ես, դու անընդհատ այդ քո ներսում ինչ որ անհասկանալի կոմպլեքսները եւ բարդությունները հաղթահարած մարդ ես։ Ձեր տեսած ամենահաստեցիկ տեսարանը։ Օй, իմ տեսած ես գիտեք տեսարան թե ինչպես էին երկու մայր դիահերձարանում կռվում մի ձեռքի արմունկի համար, որի վրա կարմիր վարդ կար դաջված սև փուշը մեջը։ Այս պատերազմից հետո եւ ասում էին, որ սա իմ որդու տատուիրովկան է, նա էլ ասում էր իմ որդու, ես այդ տեսարանը երբեք չեմ մոռանա։ Որ հատկանիշներն են ձեզ ամենաշատը դուր գալիս ձեր մեջ։ Իմ մեջ ամեն ինչ մարդու երեսին ասելու վճռականությունը, ազատայել է ազատությունը, պետք է ազատ մարդ լինես, որ կարողանաս մարդու երեսին ասել ինչ մտածում ես իր մասին եւ ոչ ասելու կարողությունը, չխաբելը։ Ես գենետիկորեն տանել չեմ կարողանում սուտը եւ ատում եմ ստախոս մարդկանց։ Որ հատկանիշներն են ձեզ ամենաշատը գրավում տղամարդու մեջ։ Խոսքի տեր լինելը եւ շռայլությունը։ Ինձ համար ժլատ տղամարդը դա, ես չգիտեմ, դա տղամարդ չի, շռայլ։ Եթե դուք ունենայիք հնարավորություն նորից ու նորից վերապրելու ձեր կյանքի որևէ 10 րոպեն, որ 10 րոպեն կլիներ դա։ Սամվել Մկրտչյանի հետ բոլոր րոպեները։ Ամենադժվար խնդիրը, որի շուրջ աշխատում եք վերջին շրջանում։ Ամենադժվար խնդիրը, որի շուրջ աշխատում եմ հիմա, հանել մտքիցս Հայաստանը լքելու այդ տեսակ sense տզրուկի նման մտել։ Շարունակեք աշխատել Դիկին Զորաբյան։ Հանել մտքիցս դա, որովհետև ես չեմ ուզում, որ իմ երեխան օտարության մեջ մեծանա, որովհետև ես երևի թե չկա աշխարհում, հա, երկիր շատ այդպես 197 երկիր կամ ակում գրանցված, ես նկատի ունեմ գրեթե այն ինչ որ պիտի տեսնեի, հա, աշխարհի ամենագեղեցիկ Հնդկաստանից բացի դա մնացել է, գնալու եմ անպայման։ Ամեն ինչ տեսել եմ, բայց ամենտեղ միևնույն է, դու քեզ զգում ես, որ քոնը չի։ Միջև օթանավը այսպես գալիս է, հպվում է Զվարթնոց օթանավակայանի գետնի, ես նոր մի տեսակ ոնց որ ապահովության զգացում զգամ։ Առաջի անգամ այս պատերազմից հետո ես իմ երկրում կորցրել եմ այդ ապահովության զգացումը։ Եվ այդ միտքը, որ գնալ, ինձ մեջ մտել է այդ ապահովության զգացումը կորցնելուց։ Դա ես պիտի կարողանամ իմ մեջից անել։ Հիմա իմ մեջ այդ կռիվն է։ Ինչի համար ձեր գործընկերները կարող են ձեզ քննադատել ձեր մեջքի հետևում։ Ինչի համար, իրենց երեսին ամեն ինչ ասելու համար։ Եվ այդպես էլ եղել է միշտ, եւ իրենցից մեկը ինձ ասեց, որ
դու մեր մեջ առաջացրեցիր իրա բառն եմ հիշում կոալիցիա քո հանդեպ ընդդեմ քեզ, որովհետև դու տարբերվում ես երամից, դու թիմային չես։ Ես չեմ կարող լինել բոլորի նման։ Ես չեմ կարող բոլորին գոհացնել։ Ես չեմ կարող կեղծ ֆոն ստեղծել, որ ամեն ինչ լավ է, երբ որ ամեն ինչ լավ չէ, միայն նրա համար, որ հանկարծ թիմից չզատվեմ եւ չասեն ինքը ազատ ստեղծագործող է, հա։ Կան իրավիճակներ, որոնց դեպքում սուտը կարող է արդարացված լինել։ Գիտեք, ամերիկացի գիտնականներն երբ անգլիացի պարզել էին, որ յուրաքանչյուր մարդ շաբաթվա մեջ մի քանի 10-ից մի 100 մանր մունդր սուտ է ասում։ Դա նորմալ է, բայց սուտ Շուկշինը մի հատ պատմվածք ուներ, այնտեղ շատ հետաքրքիր բան կար, այդպես վելիկորուսական փչոցներ կան, չէ՞, ասենք ասում էր օրինակ Զոքանչս մեռել է, երբ որ իր Զոքանչը չէր մեռել այդ պատմվածքում էր, եւ դա ինքը որակում էր ռուսներին բնորոշ վելիկորուսական փչոց։ Իմ կյանքում այս վերջի հատվածում դժբախտաբար մի մարդ հանդիպեց, ով պաթոլոգիկ ստախոս էր, ինքը խաբում էր ամեն ինչ, կապ չունի, անգամ ժամը, անգամ եղանակը։ Եվ ես երբ որ զրուցեցի, փորձեցի հասկանալ, հասկացա, որ դա շատ ծանր հոգեկան հիվանդություն է, չէ, այդ սուտը արդարացի չէ, բայց այդ իրավիճակային հիմա որևէ մեկը չի կորցնում մարդկանց։ Չէ, շատ դժվար եմ կորցնում, բայց գիտեք, ինձ մոտ այդպես է, ես շատ անձնազոհ եմ սիրում, որովհետև սերը դա անձնազոհություն է։ Ես շատ դժվար եմ կապվում մարդկանց հետ, ես գրեթե չեմ սիրահարվում։ Իմ կյանքում չգիտեմ ինչ պիտի լինի, որ ես այդ արագ չէ, բայց եթե սիրահարվում եմ, դա կարող է տվել հավերժություն։ Բայց եթե մարդուց հիասթափվում եմ, կարող է գիտեք, մի օր այդ ամեն ինչը ավարտվի։ Հենց մի օր ես զգամ, որ ես այլևս ազատ եմ, իսկ մեր Մհերը Արշակյան մի հատ շատ հետաքրքիր բան էր գրել, որտեղ երբ որ դու սիրում ես, դու թույլ ես։ Իսկ ես միշտ սիրում եմ ինձ ուժեղ։ Մհերը լավ բան էր գրել էր ամենաուժեղ կինը չսիրող կինն է։ Վերջերս էր գրել։ Այո, ես դրա հետ միանշանակ համաձայն եմ, որտեղ երբ որ ես սիրում եմ, ես թույլ եմ լինում, ես զգում եմ, որ ես խոցելի եմ, ես զգում եմ, որ ես շուտ, իսկ երբ որ ես չեմ սիրում, ես բացարձակապես այդ դիմացինը մեռնի էլ, նա ում որ ես սիրել եմ, հա, ինձ բացարձակապես այլևս պետք է թույլ լինել։ Չէ, գիտեք, եթե դիմացինդ արժանավոր մարդ է, բայց եթե դիմացինդ փալաս է, եթե դիմացինդ ոչնչություն է, պիտի լինես ուժեղ, պիտի մեջիցդ իրեն հանես եւ այլևս քեզ չի պիտի հետաքրքրի ինքը կա, չկա, ապրում է, չի ապրում է։ Ես այդ առումով աղբը շատ արագ հեռացնում եմ իմ կյանքից, դժվար, բայց միանգամից։ Պետք է ղեկավարի ամենախելոքը։ Գիտեք, խելքը շատ հարաբերական է, հա, ամենափորձառուն, ամենաիմաստունը եւ ամենափորձառուն, որովհետեւ դու կարող ես ունենաս խելք, կարող ես, հա, պրակտիկ խելք ունենաս, բայց գործնականում լինես իդիոտ, ինչպես մենք շատ տեսնում ենք հատկապես հիմա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։